Վերջին հարցազրույցում ձեր նշեցիք, որ ինձ ծայրը հետ հիվանդ կա, այս պահին ինչ վիճակագրություն ունեն, քանի՞ս են դեռ բժշկական ուղղությամբ։ 100-ից ավել դեռ պացիենտներ գտնվում են բժշկական կենտրոններում, արվածքների պարագայում նրանց վերականգնողական բուժօգնությունը բավական երկար է տևելու։ Եվ ինչքան որ անհրաժեշտ լինի, ինչ ծավալով որ անհրաժեշտ լինի, նրանց բուժօգնությունը կտրամադրվի։ Գիտեք, որ արտերկրում ևս ունենք բուժվող պացիենտներ, նրանց վիճակում ևս բարեբախտաբար ունենք դրան 19 պացիենտ ունենք դրսում։ Երբ որ կավարտեն այնտեղ բուժվելու անհրաժեշտ ժամանակահատվածը, կտեղափոխվեն Երևան և հաջորդիվ կշարունակեն նաև մեր բուժկենտրոններում վերականգնողական բուժօգնությունը։ Չէ, մեր ուրեմն աշխատանքների շնորհիվ, ինչքան որ անհրաժեշտ լինի, նրանք կմնան իրենց արտերկրի բժշկական կենտրոններում և ամբողջ անհրաժեշտ բուժօգնությունը կստանան։ Քանիսի վիճակ է ծայրահեղձանը, թե չունենք այլևս։ Գիտեք, այո, այդպիսի արդեն դժվար է ամեն օրվա վիճակագրություն ներկայացնելը, բայց նշել էի, այո, որ 10 պացիենտի վիճակը դեռ մնում է ծանր։ Եվ արցախցիներից որոշակի դժգոհություններ ունեն, քանի որ նշվել էր կառավարության նիստին, որ բուժումը անվճար է։ Այստեղ մի փոքրիկ բայց կա։ Մարդիկ, ովքեր որ անալիզների համար ուղեգրերով դիմում են բժշկական հաստատություններ Երևանյան, վճար են պահանջում իրենցից անալիզների դիմաց։ Սա ինչպես է կարող։ Տեսեք, շատ կարևոր է ճիշտ ձևակերպել այն երաշխիքները, որոնք որ տրվում են։ Մեր Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված հայրենակիցների համար Հայաստանում գործում է պետական պատվերի գոյություն ունեցող ամենալայն փաթեթը։ Եվ սա նշանակում է, որ ամբուլատոր օղակում ամբողջ ծավալով և նաև հիվանդանոցային բժշկական ծառայությունները նրանց անվճար տրամադրվում են ըստ պետական պատվերի գործող մեր ծրագրերի։ Անձը պետք է կցագրվի պոլիկլինիկայում, ստանա անհրաժեշտ ամբուլատոր ծառայությունները պոլիկլինիկայից կամ ամբուլատորիայից, բայց եթե ունի վիրահատության կամ հիվանդանոցային բուժօգնության կարիք, ուղեգրի պարագայում դա կստանա նաև այնտեղից։ Այսինքն հնարավոր բան է դա, որ անալիզների համար ուզեն։ Այո, այո, եթե անձը ուղակի մոտենա որևէ մի կլինիկա և ուզենա, պոլիկլինիկայից ուղեգիրը վերցրած, պարզապես ասել են, որ 10 անալիզից 10-ի համար էլ պիտի վճարեք։ Ես կխնդրեմ, եթե ունեք կոնկրետ տվյալ, փոխանցեք, հասկանանք ինչպիսի դեպք է։ Հարցունի զանգահարել են, ճշտել են, ասել են, հա, այդպես է վճարովի, այսինքն ստացվում է ամբողջական։ Այսինքն դա պետական պատվերի շրջանակներից դուրս է։ Դրա համար ես մշտապես ասում եմ, պետք է ճիշտ ձևակերպենք երաշխիքը, որ մարդկանց մոտ սխալ ակնկալիքներ չլինեն։ Հայաստանում գործում է որոշակի պետական պատվերի ծավալ և այդ ամբողջ ծավալը հասանել է մեր հայրենակիցներին։ Ահազանգ գեր դժգոհություններ ունեք, որ բժշկական ծառայությունների հետ կապված խախտումների մասով։ Այդպիսի կոնկրետ որևէ ինչ-որ մտահոգիչ բան չեմ կարող նշել, ավելի շատ հարցերի ունենք տեղ, մենք նաև ակտիվացրել ենք Telegram-յան ալիք, որտեղ հրատապ ձևով պատասխանում ենք մեր քաղաքացիների հարցին։ Այո, շատ դեպքերում ինֆորմացիա այս պակասը բերում է նաև շփոթության, այդ մասով աշխատում ենք նրանց հնարավոր ամբողջ տեղեկատվությունը մատչելի ձևով տրամադրել։ Մասնատղերի խնդիր ունեցողները ինչպես են կարողանում օգտվել։ Գիտեք, ովքեր որ հաշվարվել են, ուրեմն թե սահմանին, թե այնուհետև ուրեմն հաշվարված են արդեն, որևէ խնդիր չունեն, փաստաթղթերի անհրաժեշտություն չկա, միայն հաշվարված լինելու փաստը արդեն բավարար է պետական պատվերից օգտվելու համար։